Սախանյան բանի մոտավ, շոֆերի, հա։ Երևան Սեբաստիա փողոցում Ford Maxxi ավտոմեքենան վրա երկե ենթարկել փողոցը չթույլատրելի հատվածով անցնող հետիոտին, թեպետ ասում են հետիոտը եղել է անվասայլակով, ապա ըստ նախնական տեղեկությունների վրա երկե ենթարկվածը կրկնակի վրա երկե ենթարկվել մեկ այլ Maxxi ավտոմեքենայի վարորդի կողմից։ Վրաերթի ենթարկվածը տեղում մահացել է, դեպքի վայր ժամանած բժիշկների շտաբողության խումբը արձանագրել է նրա մահը, դեպքի վայր են ժամանել ներքին գործերի նախարարության, բարեկային տարածության, Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի պարեկները, գնդի հրամանատար Անդրանիկ Իսախանյանի, գումարտակի հրամանատար Գոր Առաքելյանի և գնդի ծառայության ավագ տեսուչ Հարություն Գրիգորյանի գլխավորությամբ։ Պարեկները սահմանազատել են տարածքը, տեղում են նաև ոստիկանության Մալայցիա Սեբաստիայի բաժնի օպերատիվ խումբը։ Դեպքի վայրում հավաքվածները նշում էին նաև, որ վրաերթի ենթարկվածը շպրտվել է հանդիպակաց երթևեկելի գոտի, որտեղ էլ կրկնակի վրաերթի ենթարկվել։ Արդեն դեպքի վայր են ժամանել Հայաստանի քննչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնի քննիչները, բաժնի պետի, տեղակալի և հատկապես կարևոր գործերով ավագ քննիչի գլխավորությամբ։ Սա էլ մյուս ավտոմեքենան է, Mazda Maxxi, որը կրկնակի ըստ նախնական տեղեկությունների վրաերթի է ենթարկել, արդեն մեկ անգամ Ford-ի կողմից վրաերթի ենթարկված քաղաքացին։
շտաբոգության բժիշկները նաև օգնություն են ցուցաբերել երկու վարորդներին, որովհետև նրանց ինքնազգացողությունը վատացել էր։ Հերթական թույլատրելի հատվածով անցնելու հետևանքները։ Մեռանք ասելով, հետիոտնային ճամփով անցեք։ Լուսավորությունը չի եղել։ Միանում անջատվում, միանում անջատվում։ Արտաքին լուսավորությունը դեպքից հետո է միացվել։ Այո, դրանք էլ չկա։ Հա, ու հիմա էլ չկա։ Հենց կոնկրետ հետո լուսավորությունը չկա։
Սախանյան, դիտեշ արտակին լուսավորությունը անջատած է եղել, հետո է միացվել, այն է կիսատ պրատ։ Ավտոբուսի շոֆերը հեռախոսով խոսալուց նա։ Հեռախոսը։ Տեսա՞ր։ Ու էսի պասաժիրա տեղափոխում էլի, կավի գլուխը։ 43